Իմեն այսօր ինչ թեմայim նախատեսել Systems Development Life Cycle։ Լավ մի չես սկսել, ասեմ որ նախորդ թեմային եթե ինչ-որ մեկը չի ըгел, մենք ուղղակի ծանոթացում ենք արել, ընդհանուր իրար հետ փորձենք ծանոթանալ, հասկանանք ինչու ենք QA-ի ընտրել, ինքնինչը ինչ, ինք ինչ, ինչ կարևորություն ունի եւ այլն։ Այս մի 10-ը իրականում այնքան էլ շատ QA-ին չվերաբերվում, ինչքան որ system development life cycle-ը ինքը ոնց որ համակարգի զարգացման ցանկի ցիկլ է, սենց է թարգմանվում, այսինքն ընդհանուր ո՞նց է ստեղծվում, ինչ փուլերով է անցնում եւ ո՞նց ենք վերջնական հանցնում։ Այդ կետերն է մarrantin-ը առանձին ներկայացնում։ Սա պետք է պետ մենակ ոչ մենակ QA-ն, այլ նաեւ ցանկացած աշխատողի, ցանկացած developer-ի, ցանկացած project manager-ի, ցանկացած պատվիրատու, սենց ասեմ, պիտի эс ամեն քայլերի մասին տեղյակ լինի ոնց որ այս զրոյական հիմքն է որը որ պիտի իմանանք մենք հիմա սա առանձնացում է ի քառանցին փուլերը իրանցից ներկայացնում ու ամեն մեկը մոտավոր բաշանված է այս փուլերի վրա նախ ինչա ինքը սեղ հատի հատի կելի կրել է Է, պուլերը, որոնք մյա ծրագրի կառավարման մոդել է սահմանում է փուլերը, որոնք նախատեսված են, որ են սկ սկզպից, ենք, այդ նախագիծը սկզբից միջև դեր չհացցնենք։ Այսինքն սկսենք ու ավարտենք։ Ու տարբեր փուլերով է, ոնց ասացի առանցնացում, ունդվորում օգտագործվում է էս ամենի ինչը, որเปզի եւ օգտագործողը եւ պատվիրատուն եւ էս ամենի ինչը սարկողը ընդհանուր հասկանան ու կարողանանա տեսնել, թե Տեվյալ գործողությունը որք փուլում եկնվում, ինչ ենք արել, ուր ենք հասել եւ այլն։ Դրա համար էս cycle-ը, էս cyklic cycle-ը գործվում ինքը ու ինքը օգտագործվում է։ Հիմա եթե անցնենք ըստ քայլերի, ըստ փուլերի, առաջինը հենց planning-ն է։ Ինչ է planning-ը։ Նախ եւ առաջ եթե փորձենք, օրինակ մենք պատվիրատու ենք, ասենք, ու ինչ որ փորձում ենք ինչ որ մի բան մշակել, ինչ որ նոր բան ենք ուզում, դրա համար մենք նստում ենք ասենք խամպով սկսում ենք մտածել ինչ է մեզ պետք արդյոք մեզ պետք է այդ նոր նրոյեկտը թե՞ չէ արդյոք ինչքան ռեսուրս մեզնից կտանի ինչքան ծախս կտանի ինչքան ժամանակ կծախսենք Արդյոք դրանից օգուտ կունենանք, թե ոչ։ Այս ամենն ինչը ոնց որ պլանավորվում է ամենասկզբում պատվիրատուն, ասենք ան իր ինքն իր աշխատողների մեջ, ինքն իր մենեջերների հետ որոշում է, որ պետք է ինչ-որ մի նոր ծառայություն, իրաց օ պլանավորում են։ Ու այս պլանավորումից հետո արդեն գալիս է երբ որ վերջնական պլանավորել են, որ իրաց պետք է ինչ-որ մի հատ Արդեն նոր գալիս դիմում են ինչ-որ մի հատ ընկերության։ Այս դեպքում ես ելել եմ մտավոր IT ընկերության ոլորտով եմ եկել սլայդ ավել շատ تنسեմ ծակել ու գալիս է իրա երկրորդ փուլը system analyze and requirements այսինքն հավաքագրում եւ վերլուծություն մտավոր թայքմանությունները չգիտեմ կարող եմ մի քիչ լավ չլնեմ թարգմանած բայց իմաստը էթե որ այս փուլում հաճախորդից ասինքն պատվիրատուից բոլոր տեղեկությունները

Ինչ է պետք պատվիրատուին ու ինչ պետք է արվի։ Ասենց մի փոքր որինակ, օրինակ, օրինակ հաճախորդ ցանկանում է ծրագիր, որ ներառմի դրամական գործառնակներ։ Այսինքն, այս պահակայում պահանջը ինչ պիտի լինի։ Պետք է հստակ լինի, թե ինչ տեսակի գործարկի պետք։ Ինչպես է դա արվելու, ինչ արժույթով պետք է արվի, ինչ բանկերով պետք է արվի եւ այլն։ Այսինքն, հատի քաթիք, այս ամեն մի ինչի պատասխանը, այս փ <li> ը պարտավոր է մեր project manager-ը ճշտի, որเปզի իմանա ու արդեն հաջորդ փուլը լինանցնի։ Եթե որ արդեն այս բոլոր հարցերի պատասխաններ լինում է, բոլոր քննարկումներն արվում է, ցանից հետո ստեղծում է մի հատ document, որը կոչվում է software requirement specification, այսինքն ծրագրային պահանջի ճշգրտում։ Ինչգիտեմ, ես ձեւի մոտավոր parallel requirement-ն, բայց ինքը document-ա, որի մեջ մանրակրկիտ հատիկ հատիկ հատի, հատի, բոլոր քայլերը նշվում է այսինքն այդ նախագծի համար ինչ է պետք, ինչ է ուզում պատվիրատուն ու ինչ է ակնկալում մեր ընկերությունից որเปզը մենք դա անենք երբ որ արդեն այդ փաստաթուղտը սարքում ենք այս ձևքում արդեն նոր անցնում ենք հաջորդ փուլին այս ձևքում արդեն գալիս է հաջորդ փուլը հենց գալիս է դիզայնը դիզայնը ինչա այս ձևքում մեր դիզայներները վերցնում են այս փաստաթուղթը օգտագումն իր արխիտեկտուրան, որն արդեն սկսվում են ա, օգտագործվել հաջորդ փուլերում։ Այսինքն մանրամասն դիզայները նկարակում է աննշի տեխնիկական պայմանները, առազանցությունները, գործողությունները, արդեն դիզայները մեզ տալիս է պատրաստի, իգտեմ կարող է դա ինչ-որ PSD ֆայլ, որի մեջ հատի-հատիկ ամբողջությամբ արխիտեկտուրան նկարագրված այս նախագծի ամենիչ կա բոլոր էջերեկան ուղղակի ֆունկցիոնալ չկա, սենս ասեմ։ Ու اسքո մարդ են սրանից հետո նոր գալիս է implementation or coding a development pulla։ Այսինքն դիզայները ծերցեց ծրագրավորողը, կոդավորողը ծերցեց այդ թուղթը ու ցենց ասեմ, թարք մանում է կոդի տեսքով։ Այսինքն այն ինչ ցարկել է դիզայները, ինքը տա կոդի տեսքով է տալիս, ֆունկցիոնալ է ավելացնում ու ամբողջությամբ այդ ամենից հետո թակման ուծնը մոտավոր ու դիզայնից իրականացան դարձնելու էսփլումը կատարվում որն իրականացման ծրագրավորողները ծրանից հետո արդեն գալիս է մեր փուլը integration and testing հասնիկան ինչ են անում ծրագրավորողը երբ որ ինչ որ մի հատ մոդուլ վերջացնում է ապարտավոր չէ այդ մի չէ վերջ պրոյեկտն ավարտում ինչ որ մոդել վերջացնում է այդ մոդուլին կտեղադրում են ինչ որ միտեղ որը հասանելի թեստավորողը Կարող էլ ենի չգիտեմ ինչ որ URL, կարող է ինչ որ կորցիկ լինի, եւ որ արդեն վերջացած է, այլ սա տեստավորող եմ։ Տեստավորողը արդեն ស្տեր մանրակրկիտ հատի քաթիկ բոլոր կայլերով նայում է, ու եթե ինչ որ թերություններ, ինչ որ բագեր են գտնում, նորից արդեն հետ ենք դառնում նախորդ կայլին։ Այսինքն նորից այդ կետը վերագարվում ա ծրագրավորողիմ, ու ծրագրավորողը բաստավորա այդ կետերը շտկի։ Ուղի OS գործընթացը ծրագրավորուց տեստեր, տեստերի ծրագրավորող ئنքան ակրկնվում կարող է դիքե մի 5-6 անգամ կարող է ծրագրավորողը դա տեստերին, թեսերը նորից հետտա ասի չէ։ ئنքան ակրկվում, եթե ոչ թե մինչև ամբողջությամբ նախնական մեր ESRC փաստաթուղտը, որտեղ որ մենեջերն ու պատվիրատուն պայմանավորվել են, դրա ամեն մի կետերը ոչ թե հստակ նշված չլինի, ոնց որում դիզայներ հետ էլ ոչ թե հստակ քայլ առ քայլ ամբողջությամբ շահագանքնի էս փուլում կանգ ենք առնում իսկ երբ արդեն ամենից հաստատվում է արդեն տեստերն է լի վերջնականացում всё окей ամենից նորմալ է սերսի փաստաթղթին արդեն համապատասխանում է դիզայնին ամբողջությամբ համապատասխանում է ցտեղ արդեն վերջանում է քյուի աշխատանքը ու արդեն գալիս է հաջորդ փուլը հաջորդ փուլը implementation ոնց որ ፕሮጀክտը թեստավորելուց հետո արդեն տեղադրում է ինչ որ մի environment team-ի, ինչ որ միջավայրում, սա արդեն ոնց որ թեստ ծրագրավորողը տվել է թեստավորողին, մոտավոր է դնույցերի մի բանն էլ տալիս է պատվիրատուին։ Իգենց որ մի հատ է պատվիրատուն վերցնի ու նայի տեսնի, արդյոք ամեն ինչ օքեյ է, արդյոք ամեն ինչ իր ուզած ձևով է։ Եթե էլի ինչ որ բան ասում եք, բայց գիտեք, մենք սենց ենք պայմանավորվել, բայց դուք ուրիշ ձև եք արել, էլի վсё, նորից քայլերով հետ ենք գնում։ Գալիսը նորից առաջին փուլ։ Նորից միհատ կնարկում եք նո պրոյեկտ մենեջերի հետ, ի՞նչն է սխալ, ինչ պիտի լինի։ Նորից դրանից հետո հասնում է դիզայների, ցրագրավորող թեստեր, նորից գալիսը էս փուլը։ Այսինքն էս ցիկլը ի՞նչ է ընդհանրում, որ ինքը ցանկացած պահի կարող է ինչ որ մի բաննի տոլինի ու նորից պետք է ստիպած գնանք առաջին ֆայլ։ Ոսա ամեն մի անկերության աշխատանքի բնույթն է, էլի։ Սրանից հետո եթե implementation-ը արդեն նորմալ անցավ, եթե ամեն ինչ օքե Yerevan ու պատվիրատուն ասեց օքե է, ինչ որ կար, էներ ես ինչ որ ուզում եմ դուք դա ինջեկտավեր, այսինքն արդեն ամեն ինչ օքե է, մեք տվել ենք արդեն իրանց վերջնական տարբերակով implication-անելուց հետո միաթել վերջնական տարբերակ ենք տabis ու դրանից հետո արդեն երբ որ դերվաձը տվյալ ընկերությունը պարտավոր է արդեն հոգետանում նախագծի ոնց որ անխափան աշխատանքի համար այսինքն ինչ որ նայած ընկերությունը կարող է չգիտեմ ինչ որ 6 ամսից ժամանակում կամ ինչ որ ժամանակ հատված այդ ընկերությունը պարտավոր է անվճար որպեսի հետևի ու ամեն մի եթե ինչ որ խնդիր առաջանա որևոր մեղավորը հենց ծրագրավորողն է ընկերությունը ու պարտավոր է դրանք շտկելու։ Իսկ եթե արդեն նոր պահանջ ածում, այդ 6-ամսվան տածքում այս ընկերությունը մտածել է, որ չի կարելի այստեղ մի հատլ չի գիտեմ registration-ի mass-ակել, դա արդեն լերի վարանտինտ ֆունկցիոնալ է, ինքը չի մտնում այս սպասարկման pool-ի մեջ որպեսզի դա ավելացվի, նորից պիտի գնա առաջին 풀, նորից նոր պայմանագիր պիտի կանխվի ու այս քայլերով հերթով պիտի անցնի։ Ու ի՞նչն է կարևորությունը այս 풀երի։ Ա-ա այս կարևորունն է, որ ցանկացած պահի, ցանկացած պահի ընկերությունը կարող է ստիփաց լինել փոխել ինչ որ փուլ հետ կնալ կամ առաջ կնալ եւ այլն ու ցանկացած բան եւ պայտviratun եւ ընկերությունը չեն կարող ասել պայգտեկ մենք sɛս բան են պայմանավորվել բայց չկա չի կարել որովհետեւ մենք ռեալ ունենք մեր փաստաթուղթը ասենք եթե փաստաթուղթը ունենք չկա չկա գրած ուրեմն չենք պայմանավորվել տենց բան դա կարևոր է ոնց որ այն ինչ որ բանավոր է արվում պարտադիր պիտի գրավորի վերածվի որովհետեւ հետագայում արդեն Ինչ որ կարևներ չլինե, ցենս ասը։ Իսկ այս դեպք կոնկրետ ամբողջական փուլը է, հիշում եք նախորդ 10 ժամանակ, որ ճիգիտեն որ մեկ տեխ հարց տվեցիք, դա արդյոք QA-յը շփվում է ապտիրատույի հետ։ Այս ցիկլից արդեն բարձ է, է դառնում QA-յը, որ մակարտակում է։ Ճիշտ է, դեպոստը այս մի փուլում implementation-ը անցնելուց հետո միհատ էլ QA-յի ծեղերը՝ բարտավոր, որ ինքը մի հատ նորից նայի next-ն ի կան գործիքի վրա ամեն ինչ օքեյ է թե չէ բայց դրանից վերև էլ իր պատկանությունները չի գան ու վերջ տեղադրել ենք վերցել ենք արդեն հետո ինչ կպայմանավորվի արդեն project manager-եկ ականի դ ամեն ինչ